Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջ եթերում նրանտապանն է։ Եվ մեր ծրցակիցն է այսօր հասարակական-հաղաղական գործիչ ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանը։ Բայց իսկ բանը Հարությունյան, ես շատ ուրախ եմ ձեզ ողջունել նրանտապանում։ Եթե մենք ուզում ենք ապագա ունենալ, ասում եք դուք, մենք պետք է պետություն ունենանք։ Ժողովուրդը պետք է դուրս գա փողոց պայքարի, քանի որ այսօր Նիկոլն ամեն հայելերով տանում է պետության ոչնչացման։ Սա դուք ասել եք 10-12-ը առաջ Փաշինյանի հայտնի ելույթից անմիջապես հետո։ Այսօր փողոցում ցույցեր են։ Դ Սա այն պայքարն է, որի մասին դուք ասում եք։ Շատերը ասում են, որ չեն միանում, քանի որ չեն հավատում նպատակներին, չեն վստահում փողոց դուրս եկած ուժերի, հենց ուժերի նպատակներին։ Ժողովուրդը փողոցում է։ Ինչն է ամեն ինչ նորմալ է, թե ինչ որ բան այնպես չէ։ Ձեջիշն ասած, անկախ ամեն ինչից, ես այդ ողջունում եմ, որ ժուրթը ու ընդդիմադիրները փողոցում են, որտեղ անկախ ամեն ինչից ես գտնում եմ, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանն է, պետք է հեռանա իշխանությունից ու այդ պայմաններում կլինի ընդդիմադիր ինձ հայացներով հակառակորդ, թե մարտկային արումով մեկը կարող է սրիկա յա, այլ 88-ից ցույց են արը։ Այնտեղ ով ասում, որ բոլորը գավաթարապես նույնն են եղել, կարող է մեկը պլան քաշա ա յա, մեկը իբբշե ծխող չի եղել։ Մեկը հարբեցող է եղել, մեկը խաղացի ը։ Այսինքն ասեմ, այդ արմով չեմ տարան ճատում ես։ Դա մեր ժողովուրդն է, ոչ լուսնից հայենք բերելու, ոչ էլ, չգիտեմ, incubation-ից, ասենք, ծնված հայենք բերելու, այդ արմով ես խնդիր չեմ տեսնում, բայց այն է, որ ասենք հիմա ներս չի, որ ես մտածում եմ իմ ես այնտեղ հենց որ գնամ Նիկոլը կտապալ մի, չէ՞։ Դա տենց խնդիր չի։ Եթե հասարակությունը ես կոճ արելեմ ու բացարձակ չի, որ ես եկ գնամ որևէ միջոցառման մասնակցամ, բայց եթե գանկ այնա թե չես ինքն են պատկերացնում, դա այն չի։ Ասենք, ես դա կարծում եմ, որ ռուսաստանի սցենարով սարքված բան է, բայց քանի որ գիտակցում եմ, որ Հայաստանում վերջի 30 տարում կարողանում են իրավիճակը փոխել միայն ռուսական կորցակալները, ռուսաստանի համագործակցողները, այսինքն, այն որ ասում է շանը շնու բն խեղտում, տենց խոսք կա, չէ՞, կամ փշը փշով են հանում։ Հիմա այդ է, եթե Նիկոլին ես համոզված եմ միանշանակ, որ Նիկոլը պետք է հեռանա։ Եվ եթե այդ հեռացողների հարվածային ուժը եւս ռուսական գործակալներ են ոնց որ Նիկոլը, ոչինչ, ես կողջունեմ իրանց։ Իվերջո, ասենք դա ապատնյա մաս քաղաքականության մեջ ընդունված բան է, որ ասենք ենթադրենք Չերչիլը լինելով ամենաուժեղ քաղաքակոմունիստը, ինքը Հիտլերի դեմ պայքարում համագործակցեց Ստալինի հետ, միտշնամուն՝ մյուս տշնամու ձերքով հաղթելով, հետո որտեսի ածնի նրան։ Դեսարումով ես ինչ որ մի բան չեմ տեսնում որ դե միանում են չեն միանում լավ այստեղ ուրեմն ու ուրիշ հարց է տեսեք դուք ասում եք կարծում եմ որ չեմ բացառում ավելի մեղմացնեմ չեմ բացառում որ այս ցույցերը ռուսաստանի սցենարով են Ասալի, ասեցիք նորը։ Ոչ մենք չենք բացառում, այլ եմ ավելի կոչ եմ ես։ Եթե վստահեմ, ասեմ։ Եթե վստահեք, լավ։ Ես իմ առաջին հարցի մեջ դա է, որ ժողովուրդը չի վստահում նպատակներին։ Հիմա եկեք տեսնենք այդ դեպքում ինչ նպատակով է արվում այս ցույցը, եթե Ռուսաստանի սցենարով է, եւ մենք գիտենք, երևի թե ավելի շուտ ես մի հատ հարցնեմ, իսկ Ռուսաստանին ձեռնտու է, որ Նիկոլը դուրս գա, թե Նիկոլը մնա։ Ոչի ասեմ, ես նախ որոշի այդ հարցի Եթե մնա, ապա այս ցույցի նպատակը ո՞րն է։ Ոչի ասեմ, այդ որ ասում են կազմակերպեցին ընդիմությանը, որ Նիկոլը Մոսկվայից համաձայնությամբ, դա դիցաղելի է։ Նիկոլը այնքան էլ չի որ նորեն Մոսկվայում ճշտել, որ ինքը կա համաձայնավի թե՛ չը։ Իրանք ճշտել են այն ժամանակ, երբ որոշումը կայացրել են, որ իհան պետք է བերեն իշխանության։ Ու ես ես ասեմ հայ ժողովուրդը արդիտներ ունեցել եմ ասելու։ Երևի 2000 տարի ընդունակ չի սեփական նախաձեռնությամբ սեփական կամքով դուրս գա փողից եւ իշխանապողություն անի։ Ձևավորի իր իշխանությունը։ Կարակ վերցնենք ասենք Հեղիշեի վարտանաս պատերազմը քարթակ, երբ որ գրումա որ հասկերտ է եկալում ասում է 엘իտաների փողողությունը անում, անարժաններին վերում է արժանավորների փողը են վաղգոտներին քաջերի փոխարեն, այսինքն այս տեխնոլոգիան հրոմի կայսրությունից 2000 տարի կիրառում են Հայաստանում վաղուց էլիտայի դեգրադացիա տեղի ունեցել։ Ես ես մի ուրիշ բան ասեմ, եթե հարցը գալիս է իմ падկերաստացած բանին, որևէ մի քաղաքական ուժ լինի հակառուսական հանդես եկող, թե պրոռուսական, ամենա կարևոր բանը արժեքների հեղափոխությունն է, որի մասին չեն խոսում։ Այդա ինչի մասինն է խոսում, հեղափոխություն բառը իրենք կարող են փոխեն, ասեն արժեքների վերարժեավորում, ոնց որ նիչեն է գրել բայց արժեքներն allocation կարևոր եթե մի ժողովուրդ ուզում ինքը գոյատեび ընդհանրապես բոլոր ժամանակաշրջաններում ես խոսում եմ կոնկրետ 21-րդ դարի մասին մեր ժամանակաշրջանի նա պետքա ունենա բարձր արժեքներ հիմա որևէ մի քաղաքական ուժ չի իրենք ասենք մեկը հենց մաս արցախ են քրկում մեկը ասում է չգիտեմ ապա գաղութացում ենք անում essen են անում են գրխավոր բանը դա մարտն է իբորի միջոցով կարելի անել իսկ հայաստանում ռաֆին լավա գրում չէն արաքսի որոգայտներն է նկարագրում իրա բանը սամվել վեբում Ու նկարագրումը բնությունը, գետերը, ջրերը, բանը, քենթանիները Հայաստանում, ասում է ամենից կար բացի մարտը։ Այդ դբրոցում անցել ենք, չի ասում բացակայում է մարտը։ Մարտը ինքը երկիմաստ է տեղ տալիս, երբ որ նկարագրումնա, նկարագրումնա ասում է մարտը չկա, ըստերյական քենթանի Արարատի ասուն արումով մարտը կա, Հայաստանում միշտ կա։ Բայց ի՞նչ է որ ասում է մարտը այդ բարիզական իմաստով չկա, առ այսօր Հայաստանում լայն իմաստով, այսինքն մեծամասնության մեջ հայ մարտը չի եղը։ Երբ էլա, ասենք, մա դրա համար երկիրներ են դա ցույց տալի, ասում է Անդրանիկը 137 քաղşehir ու սերո փաշեն իրա կնգա ու երեխեքի հետ։ Այսինքն ու 3-4 միլիոնանց ժողովուրդը, որպես մարդ, ինքը շատ փոքրականակ է եղել տոկոս չի կազմել։ Էսա, որ ես ասենք, եթե անհամաձայնություն, ես կարծում եմ, որ պետքա արժեքների մասին խոսվի։ Ժողովուրդը մի օր, եթե դժս չեկավ, արժեքների հերապահպցությունը անելու Արցախի մասին էլ քրիփտան, մասիս, հիմա մասիս արել են պահանջում հետո, բայց փորձել են։ Հիմա նաև ուրիշ բան կուզի ասի, հետ կամ Ձեր հարցին, որը ռուսներին ինչա ձեռն Ուրեմն որբեսի մենք կարողանանք հասկանանք։ Նախ ասեցի, որ Պուտինի, ասիքեն Նիկոլեյն Չանշելու խնդիր գոյություն ունի։ Նիկոլա հենց ռուսների դրացոնա։ Հաննավ ինչի է 2000 տարի հետ գնացի։ Երբ որ Նիկոլին Բերլինի իշխանության կամ ասենք շատ էր, ասում են 18-րդ դարի ժողովը դուս եկավ փողոց, դա KGB-ն արեց։ Հենց հիմա KGB-ն որ ուզի, ելի 200.000 մարք անելուա փողոց, այս ընդիմության համար։ Բայց խնդիրը հարցը ասես KGB-ն նկատի ունեք հենց KGB-ն Հա դե վեսը ասեմ արծ ասեմ դա ինչ որ ռուսականը գնում է ռուսաստանի մասին է դու գիտես դե հայաստանի կագեբեն իրա մասնաճյուղն է ահա տենց լա ինքը արրերուից ոնց որ հայաստանն է իբր արրերուից անկախ ճի է դե յուրը ացնելա դե յուրը ինքնտուրույն բայց ինքը օդեկաբիով եւ այլ համազ բանա պայմանագրով ինքը ռեմլի կագեբեի կագեբեի մասնաճյուղն է ու կագեբե կարույցը որպես չեկա տենց տենց էլ ստեղծվելա Ռուսական գաղապաշտոնական գաղափարախոսության համար պայքարող կառույց, այսինքն այլ այլ ձեւի մտածողներին Ֆելիկս Ժերժինսկու ժամանակվանից իրենք այլախօներին հալածել են, դա իսկ զման է տենցա ստեղծելու, ասենք, МВД-ն բանը ուղիշ կկրինալին։ Բարի դեկանք, եթե KGB-ն ոզի 200.000 հոկի դուրս կհանի։ Հիմա Մայքիք դեսենք իմաստը նպատակը եթե դուք ասում եք ռուսաստանի սցենարով են դուրս եկել հիմա բայց ես հա ես եմ դրանք ասեմ կհասնեմ դրան բայց ես ուզում եմ ավելի գլոբալ տեղից սկսենք ասենք այսօր ռուսաստան ու ուկրաինան պատերազմ մա գնում որը ներքաշել է աշխարհի ես իմ 100-ից երկրից ավելի կողմերի միջև ընդգրկված են բան ուրեմն ես ինչ եմ ուզում ասեմ ասենք շատերը մեծամասնությունը հատկապես գործակալների ազդեցության տակ ռուսական այդ տարածում են որ ռուսաստանը հաղթելու անն պարտելի երկիր է երկտերությունAbandon կան փոքր մասը որոնց մեջ նայվես որ ասում ենք ռուսաստանը պարտվելու է հիմա բայց այդտեղ մի հատ նրբություն կա իրականում երբ որ ես ասում եմ պարտվելու է ես ինչը նկատի ունեմ այն էլ չի լինելու որ ասենք ուկրաինայի զորքերը մ ելու են մոսկվան գլավեն չգիտեմ պարտադրեն կապիտուլացիա բան իրականում տեղի ունենալու ես հակամարտության մաշեցնող այդ մաշեցնող mm -hmm. հակամարտության փուլում ասենք ոնց որ Լևոն Մադ բար ուներ Ղարաբաղը, ասեսմա հագեցման վիճակում զինադադար է դնելու։ Հիմա ես ասում եմ, որ լինելու է զինադադար Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջեւ, բայց մաշեցման փուլի արդյունքում։ Որտեղ ես դեմ երկու բան նշել եմ, որ չմորանամ, էլի, ու կարծում եմ, որ ստեղծվելու է միջազգային արբիտրաժ արբիտրաժային դատարան Ամերիկայի գլխավորությամբ վո մտարապես միսկի խմբի համանախ ԵԱՀԿ-ի Հայաստանի ես Ղարաբաղի հարցով ո՞նց կա, չէ՞։ Կա ասենք բանի Ուկրաինայի Դոնբասի հարցով mm -hmm. էլի դེս միսկի mm -hmm. խում Ղարաբաղ Վրաստանի հարցով բան, չէ՞։ mm -hmm. Հիմա Ամերիկան ինձ խելո քաղաքականությունն է բարում, որ Ռուսաստանը մաշվելով ու չկարողանալով գրավել, բնականա ինքը չի լ ռազմական արումով պարտվելու բաց ինքը ģերտերության քարքավիճակից իշնելուա դառնա միջին քարքի երկիր, ոնց որ ասենք Լեհաստանը կամ Ուկրաինան։ Այսինքն ģերտերության այդ հինգ ամնտարության խորհուրդը իրանք միջտ որպես արբիտր են հանդես եկել տարբեր տարածաշրջանների կոնֆլիկտների լուսման, չէ՞։ Հիմա Ամերիկան նես մի հատ խելուք ծրագիրա կազմա, որ Ռուսաստանը ստիպված մաշվելու ու մտահարված կընկելու է նոեմբերի 9-ի մեր կընկացի։ Նման մի հատ զինադատարի փաստաթուղթ որը այդ արբիտրաժը են ձևավորելու, ասենք Միսկի խմբի համանախագահաների պես, որը ասենք կարող է դաժե նույն դրույթներով լինի, ասենք Մադրիդյան սկզբունքների, միայն ասենք Մադրիդյան չի ասեն, ասենք Վարշավյան կամ Փարիզյան սկզբունք, որտեղ ընելնել լա որ ուժիչ կիրառում կամ ուժի կիրառման սպառնալիքի բացառում, որտեղ լինելուան երկրորդ ասեն գտնելուա նաև տարածքային ամբողջականության ճանաչում եւ ազգերի քրոջման իրավունք։ Սա ինչի՞մ ара եւ Ուկրաինայի ասենք ինչ որ Ղարաբաղի բրովը արել են հետո այնտեղը լինելու ասենք փախստականների վերադարձ երկու կոմանի փախստականների ոնց որ մեր մոտ կա լինելու ասենք ապա շրջա փակում, չգիտեմ, գազի, մազի, եսիմի չերի բացում։ ասենք հայկին մոտ արդեն միսկի խմբի նման է, էլի ասենք ասում եմ համաձայնագիրի մեջ կներարվեն այնպիսի կետեր ինչպես այն նոեմբերի 9-ին ասացի հարթեն։ ու տեսեք Գլինի ապա շրջափակման տեղի համավասների վերադարձի մասին կետեր կլեն։ կլինեն կետեր էթնիկ զդումների կամ ցեղասպանություն։ Ասենք պետք է գան հետաքնություն անեն, ասենք մյա տեսնանք բուչայում ցեղասպանություն ա եղե թե չի եղե։ Կամ էթնիկ զդումներ եղելա թե չի եղե, չէ՞։ Բան, դե ասենք պատերազմական հանցագործությունների քննություն պետք է հետաքնություն այդ հա եղելա՞ պատերազմական եղել, հանցագործություն այդ ընթացքում թե՞ չէ, կամ մարդկության դեմ հանցագործություն, բան, ու Հետա, ասենք պետք է հետաքրքրենք, մի են, խոսքով այն բոլոր խնդիրների նկատմամբը, տեղ ունենալու հետաքնություն եւ կողմերի համաձայնությամբ: Պարզապես Ռուսաստանը ինքը դա ստորագրելու է, ոնց որ Հայաստանը ոնց ստորագրեց Ադրբեջանի շահեկան նոեմբերինի խաղացան Զինադատարի փաստաթուղթը, չէ՞: Ռուսաստանին ստիպելու են, որ նա Ռուսաստանի ինքը կամավոր, հա, այս պատերազմը ենքանա մարշցնելու: ՆԱՏՕն խնդիր չի դրել Ռուսաստանի ռազմապես հartifactId: Նախ մի քանի պատճառով, նախ Ռուսաստանը միջկային երկիր մեկ եւ երկրորդ ռուսաստանի արևմուտքին պետք է որպես բոբոժաձա ասենք եսիմ որպես բան ճարիկ ճարիկի իմպերիա որտեբ երբ որ ասենք այսօր տեսեք ուկրաինան ու լեհաստանը իրանք ակա թշնամի չեն եղել տասնամյակներով եթե ոչ հարյուրամյակներով ոնց որ հայն ու ադրբեջանցին բայց այսօր նրանք դարել են ախպերներ որ ասենք ասում են 4 միլիոն մարդ գնացել է Հաստան մարտիկ ավտոբուսից դիմավորում են ցախի փնջերով դիմավորում են ոնց որ իրենց հառাজাտ ախբերները լինեն ու տենց տեխնոլոգիա գոյություն ունի ասենք միած ստեղծում են ճշտամուկեր բար որպեսի այն փոքր ճշտամանք ունեցող երկու բան ու մարդ լինի ժողովուրդ լինի գլխավոր մեզ ճշտամուկ շնորհիվ իրանք իրենց խնդիրները կարող են արդյունք կառկավորեն հաշտեցման գնան էլի ասենք ընդհանուր վտանգի առաջ։ Ինչու՞ մենք ոչ մի կերպ չենք կարող արմանենք։ Ադրբեջանի հետ։ Չէ, միรอง Ադրբեջան, մեր դեպքում մի քիչ ուրիշ է։ Չնայած, այդ գույն տեխնոլոգիան ռուսը ինձ հանդերձ իր արելա։ Հիմա տեսեք, հեսա հետ են գալու, այո, դրան են գալու։ Դիմա սա ինչ եմ ուզում ասեմ, մի խոսքով այն բոլոր խնդիրների հետակնություն կանսկացվի։ Ինչը Ռուսաստանի ջերտերությունից կվերածի սովորական շարքային պետության։ Պատկերացրեք ինքը, որը սովետի ժամանակ դեռ մեր Ամերիկայ այդ արբիտրաժություն էր անում, ասենք ասում էր Հյուսիսային Կորեայի այս մասը պետք է լինի Հյուսիսային Կորեայի այս սահմանը ցենց պետք է լինի, հարավային սահմանը ցենց գդերը ցենց վերգեն ցենց, չէ՞։ Իրանք ասենք Ամերիկան երկու երկու այդ աչքար մի հատ աչքարակ կարկար երկուսն էին որոշում։ Ասենք Սովետը դա անում էր ոնց որ Ամերիկան։ Հիմա Ռուսաստանը զրկվելու այդ կարկավիճակից։ Ու, տեսեք, բան, կվերածվի սովորական շարական պետության յենթակա միջազգային արտարադատությանը։ Այսինքն, պատկերացրեք այդ Միհատ Կասպրչիկ, Անժեյ Կասպրչիկ, լեհը։ Միհատ Կասպրչիկ գնալուա Մոսկվա մի քանի տարի հետո, երբ որ Զինադատարը կընկավ։ Ու ասեն գնալուա դրան ռազմական բազաները մտնի, միջուկային զինանոցները մտի, միաթե գա ፕրեզիդենտի կամ ፕրեզիդենտի խորհրդականի կամ վարչապետի՝ գորա ասի, «Քվոտաները, որ մենք որոշել ենք խոսքի հազարակ մարդա գ գողալուա ռուսական ձերժաբայի ղեկավարը արդարանալուա ասի քիչ է կարող երկու կորդ հูกու գործի ցանելուա ասիկա ռուսաստանը դադարում է ինքը դառնում է լեհաստանի նման մի հատ երկիր ու այսօր հիմա գա մեր այս իրավիճակին այդ երկիրը որը դառնալուա հայաստանի ադրբեջանի պես յենթակա միջազգային արդարադատությանը որպես ու բացառված չի որ նրանց գեներալները ունակ կարողա բուչայում իրանք երկու կոմանի որոշելու են ասենք եւ ազգերին աջակցումը լուհանսկի դոնեսկի կամ գրիմի եւ տարածքային ամբողջականությունը ու կախված պահվածքից ուկրաինացների կամ ռուսների միջազգային այդ արբիտրաժը վերաբերվում կա ցույց տալու ասենք ինքը կարող է մի օր վերկենա ասի բուչայում ասի բաժենք որ ցեղասպանություն չի եղել հետո ռուսաստանը լավ չփահի միջուկային սպառազինությունները չպակասեցնի Ասեն դրսը փաստեր haben, ասեն հեսա փաստերը բարձրեն որ բանա ቡչայում եղել ա, է ցեղասպանություն որ գեներալը որ դեմա սպառազինության կրճատմանը ասեն բարձրի որ դա եղել ա, բուճայի, է ቡչայի զորքերի հրամանատար ու պահանջեն հագայում հաննել ոնց որ գեներալ մլադի բանը ռադկո մլադիչին յուգոսլավիայում քանի գեներալ էին հաննի տարան դادرաններում սպանեցին կամ դատեցին կամ էս կամեն չէ միլոշևիչ բան քաղաքական լիդերներ élevée թողենի խոսքը զինվորականության մասին գոնենք որ այուգասլավայի դեպքերի դեն գեներալպետի եւ այն բանի այդ են միս ինչ է դուժմանի երկիրը ֆորմացիայի տարան բանի տասախտերս տարան չէ այ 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 ասած յուգոսլավիայից այսօր իսראל-պաղեստին չէ տանում բարդացնման բան են անում իսկ ռուսաստանն իր նման դեր խաղացել է միայն սսմի ժամանակ սսմ պարտությունից հետո չկա մի կոնֆլիկտ որը լուծված լինի ռուսական արբիտրաժով ու չի լինելու նման իրավիճակում այս է գալիս է արցախի հիմա ես պետք է գամ հասնեմ արցախի քտրին հիմա ինչ եմ ուզում ասեմ երբոր այսօր ռուսաստանը իր հսկայած զավալ անհամեմատելի տարածքային խոշորությամբ Մարտկային թվակ ազումով քաղաք 80 միլիոն, այսինքն հայերի կամ ադրբեջանցիների նորից անհայմատելի մեծությամբ։ Միջուկային սպառազինությամբ գրեթե ամերիկային հավասար քանի 1000 մարտա գլխիկ ունեցող այդ երկիրը այսօր դառնալու է Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի Moldova-ի նման մի հատ երկիր ներկայացված միջազգային արբիտրաժի ենթակայությամբ։ Այսինքն, այդ հսկա պոտենցիալ ունեցող երկրում նույն մի հատ ասեցի Անժեյ Կասպրիչի գալուয়া բեկտերի ճղայնանա։ Հիմա, հիմա այս իրավիճակը, եթե սա է հերանը կարող։ Այսինքն, սա ենթադրում ենք։ Հասած չէ, ես ասի անում համաձված ենք մեր հենթադրություն։ Իմիջայլոց ես ձեզ ասեմ նաև քաղաքականության մեջ ճիշտ հաշվարկները օգտվում են, որ մարտի օրնակ Եղել mm -hmm. mm -hmm. է, որ ասում են, պատերազմի ժամանակ ձերին չեմ փոխում, չէ, զինվորականներին չեմ փոխում, դա էլ է սուտ։ Երկրորդ համաշխարհային պատերազմում, երբ որ Գերմանիան ճարտվում էր, Ռումինիայում, բանոմ Հունգարիայում, բանոմ Պերե բուլղարիան, Պերե վառութները ինանում, աստում են այս հաղթողների կոմը, այս վերջի փուլերում պատերազմի, դա ապուս չեն, որ ասեն, չենք փոխում, գնանք մնանք միջև վերջ։ Դե մնացեք միջև վերջ։ Հիմա հայազգը միշտ մնացել է միջև վերջ։ Բուզանդիան կորցանու՞մ էր։ Հայաստանի անկախությունը անսապուզանձեի տակ նվիրեցին 1444 թվականին են Վասիլ Բարսեգ հայկական ցակումովին տվին։ Դեոր այդ մի ժամանակ բուլղարիան, սերբիան բանը ցկտմային առիթով օկտվել անկախանալ։ Հետո նույնը սովետական միության ժամանակ, այ, սովետական միության ասելով ռուսական ցարականության ժամանակ կամ ոսմանյան կայսրության բլուզման ժամանակ հունաստանից հու, միջև ռումինիա Սրանք անկախություն է իստանում։ Հայերը հիմա իլ կամ մնում են մի մասը Սุลտանին հավատարի, մի մասը ռուսների ճշտամիտ պետական կազմակերպից, բայց ոչ անկախության։ Մի մասը ինչի՞ եմ ասում։ Այս գլոբալ վերլուծությունը, որ ասենք աշխարհակահական, նախ, որ թող բոլորն էլ իմանան, որ ըտես վերջնական ժաղջախում որևէ կողմի չլինելու։ Քանի որ նորից արդիտ ունեցել եմ ասեմ, ելի կրկնում եմ, պատերազմի նպատակը դա ՆԱՏՕ-ի ձեռքինն է։ Ռուսաստանը ինքը ծկտում է կրմի իր geopolitical շահերը պաշտպանել։ Նա դա համար պաշտպանողական է geopolitical Արումով։ Տարածքային Արումով։ Բա ինքը ագրեսիա է արել, միանշանակ։ Մի՛ պահ փակագծերում, ինչը պտի ստիպի Ռուսաստանին գնալ այդ նամփաստաթուղթ ստորագրել։ Այս անհաջող ռազմական ընդհացքը։ Ես ես ասեմ այսօր ես դեռ հին տարիներ 10-ն միակ առաջ եմ ասել, որ հիմա ռազմամարտը գնում է հատուկ ցարածությունների մեջ այժմն է կարիտ ունեցա հենց դատանում ասում եմ ոչ սամալյոտներն ու տանկերը ᱥենց չեն քշի եկե սովետը քանդել փլուզե դա հատուկ ցարաչունների աշխատանքի արդյունքում սսսմը կորցանվել է կարտեզից ջնջվել է այդ պատերազմը դեռ հենց 7 60 70-ականներից է գնա որբեսի երգիր մոլորակը չկորցանվի հենց հիմա ուկրաինայում այդ պատերազմը էլի ընթանում է հատուկ ցարաչունների միջև այն տանկային բանը մարտակ արտակին մարտական պրոցեսը ինքը հաստանակի երկչի որոշում <actively>, չի կարա որոշի որովհետեւ որովհետեւ կներեք որովհետեւ սովետը կարա ինքը զորպայությամ մտնի ուկրաինայի տարած, օկուպացնի ու 10 հայակներով պատերազմի թա պարտիզանական ուկրաինան ընդունակա դրան եթե աֆղանիստանը սովետի դեմ ընդունակ ուկրաինան հաստատ 10 անգամ ավելի ուժեղ է ընդունակ բայց դիկոնկ ունենալով հա բայց դիկոնկ ունենալով եւ տարածքնա իրա լավ եւ անպարտիզանական կռվի համարելա լավ ամեն ինչի համարել լավ ինքը իրա ժողովրդի մարտական ոգին է բարձր դրանց բենդերովցների Հենց այս իմ 100 տարիա այդ գաղափարախոսությունը կարող մարտիք են։ Հիմա ի՞նչ եմ ուզում ասում, խնդիրը տենց չեն լույսի, այ տենց հա կետա տևական ոչ մի բան։ Բայց ՆԱՏՕն տենց խնդրից չդրի իր առաջ, ՆԱՏՕն իր առաջ խնդիրա դրը Ռուսաստանի քարքավիճակներից զրկի։ Իրան բոլոր տեղերից հեռացնելու են, որ ինքը ասում եմ, ինքը գնալու է արտերես դաշնության միջազգային արտայուսական առաջ կանգնի։ Դա ո՞վ է որ մասնակիցը լինի, ասենք ԵԱՀԿ Միսկի խմբի վարաբարյան կոնֆլիկտում ինքը լի արբ Ինկեր որ դատվողը, ինկեր որ ցեղասպանության մեջ մեղադրվում է, ինկը տարածքային ագրեսիայի մեջ մեղադրվում, նա ո՞վ է որ նրան ցույց տան կամ մարդու իրանքներա voting-ն հարում, նա ո՞վ է որ մարդու իրանքների հաշնաշվողում աշխատի։ Մարդիկ մինչև դա պետք է կանգնած մնան, չէ՞։ Այդպես չէ։ Դիմակի, բայց եսի մախիեմ սախոս։ Հիմա ես նայեք ինչ եմ ուզում ասեմ։ Եթե հերանեկարը, իսկ որ դուք ասում եք դա կարող լինի կարա, չէ՞։ Ես դրա համար եմ պատմական օրինակ բերեցի որ կարող լինի կարաչե քաղաքական հաշվարկով է շատերը ասում են էսի կանխատես են ո պայծառատես չեն կանխատես են քաղաքական հաշվարկություն ունի նայում է նմանատիպ իրավիճակներում առցանելի է Համարում ենք ընդունում ենք որ այդպես է ինչպես դուք նախատեսում եք հիմա դեպքում մյատիզ լսեք այսվում երբ որ ռուսաստանը ընդամենը հայաստանի ու ադրբեջանի կարկավիճակ ունի վերցնել միսկի խմբից հրաժարվել ու գնալ ռուսաստանի դիազուր ներկայացի հետ Ղարաբաղի հարցը լուծելը դա դավաճանության հավասարազոր է այս էս թեմա ավիսքան երկար խոսացի որ կամ բուն իմաստին որ հայաստանը այսօր ինչ արի միսկի խմբից դուսա գալիս ջա նիկոլա գնաց մոսկվա ստորագրեց որ ինքը ընդունում է ռուսաստանի առաջարկը ռուսը ինչ ասում լավրով ասում է մենք խաղաղության թուղթ ենք կազմակերպել նոյեմբերին արևմուտքը մեջ ձեռից վեկալել է դե հիմա մենք հարց եմ տալի եթե խաղաղությունն է գլխավոր տարածաշրջանում կու դաշնագից յորթի անվտանգությունն է գլխավոր դու քեզ ինչ խաղաղության դուքտե օբավ եկալը եթե թե շահեր չկա այն բոլորը հո գիտենք որ շահեր կա այսինքն լավրովը մտածում է որ իր շահերը պաշտպանի ոչ թե հայազգի խաղություն ու անվտանգությունը ապահով իր դաշնակիցի այդտեղ լինա պատրաստ մանրադրամ սարկի եթե արեմուտքը շահեր ունի ռուսը մեզ դաշնակիցն է գոնե դասի թքած արեմուտքի շահերը մի փոքր անտեսեն բայց այս շուտը մեղք է չթողեմ կոտորվի չէ նա թքած ունի նա հելը բողոքում է Ձեռնոցաներտում ոնց որ Ուկրաինայում, Ուկրաինայում ակտ պատերազմում ա ձեռնոցն է լ համաշխարհային այդ կեկավարությունը Հայաստանի Ղարաբաղի հարցում ինքը երևոր սառը պատերազմի փուլ է ու ինքը կայնեմ ասում է մեր ձեռից տանում ամ Միսկի խումբը այդ հաշտության թուղթը, փաստաթուղթը ու ի՞նչ անում Նիկոլին կանչում ասում է այսի ստորագրի որ դու Միսկի խումբը մերժում ես Նիկոլը որպես իր դրածը այն որ ասում են ընդդիմությանը հանեցին որ կարողա Նիկոլը թռի դից աղելի է հիմա կասեմ ընդդիմությանը ի՞նչ են հանը Ու երբ որ իրանք կանչում են ասում են Նիկոլի հետ իրանք համաձայնվում են որ դուրս են գալի Մինսկի խմբի դեմ փորձում են ռուսաստանի հովանավորության panել դա հղիա մեծ աղետներով հիմա ասեմ ինչի համար հայաստանը լինելով որպես դրածո իշխանություն դաշնակից եւ նաեւ գործակալներին mm -hmm. դնում է թե 30 mm -hmm. տարի չէ, չի կարա ռուսին դեմ է թասի մեծ աղավետա Մինսկի խմբի արդարադատությունը ալիևը տես պրոբլեմ չունի Ալիևը հենց այն է, ինչ համաձայնվեց Միսկիխումբի դուս գա միջազգային հարության հետ ճշտանամանա, այսինքն կոնֆլիկտի մեջ մտնի էլի նկատիունը պարտադրի ճշտանամանալ, որոշակի կոնֆլիկտային իրավիճակ ստեղծի։ Երբ որ այսօր Ռուսաստանը չի կարող այդ միջազգային հանության դեմ, այդ դերքում Ալիևին չիա դա համաձայնվել։ Մի հատ ծած պատասխան գույց ունի։ Ալիևը ունի ավելի մեծ օգուտ Ռուսի առաջարկից, քան որ Միսկիխումբը իրենք առաջարկեր։ Այսինքն հামারա որ ինքը եկել է այս Ռուսաստանի սեպարատ հաշտ Այսինքն գլխավորը, որի մասին ոչ մոք չեն խոսում, ես ինչի ուկրաինայից սկսեցի վերել, որը ռուսաստանը արբիտր չի կարա լինի։ Ու սա հետագայում, երբ որ 10-ած Հայաստանը չկործանվի, հաջորդ իշխանությունները լավը լինեն իրանք բոլորին հայտարելու այն դավաճան հետaknությամբ, որով մենք հիմա վերելցում ենք, ասում ենք, որ սա է սпасում։ Իս եթե Հայաստանը կործանվի, սփյուրքում են հուշեր գրելու, ոնց որ դաշտակները վախտին գրեցին որ իրանք չհասկացան որ ռուսաստանը կորցանալու մապետք չի միսկի խմբի ֆորմատը փոխել ռուսական ֆորմատով մանավանդ ռուսների առաջարկած լուծումները իհոկ ու ալիևի էին։ Հիմա սա է ամբողջ process-ը ու ես հիմա գամ հասնեմ այդ բանին։ Ռուսաստանը, տեսեք, եթե ես սենսը մտածում, ալիևը եթե օկուտ չունի ռուսից, ինքը ֆորմատ չեր փոխի։ Կասեր ընկեր պուզին, ես շատ ցիրում հարգում եմ, բայց ես 30 տարիա ֆորմատով ա։ Բայց քանի որ Արևմուտքից ինքան քաղաքական ալիքները NZ-ը ունի, ոնց որ Պուտինից կարա ունենա։ Այսինքն օրինակ 5 կետ այնքը առաջարկ է, դա այդ 5 կետը ես ես ասեմ նոյեմբերի 9-ի թട്ടി մեջ է։ Նա չի որ ինքը, որ հիմա տարավ Եվրոպա նոր իմացան։ Դա ռուսների հետ համաձայնեցրել է, տարել է Եվրոպա, Եվրոպացիքը ասել են խնդիր չկա հաղորդակցության եյ ուղիները, պետք է լինի, մենք ողջունենք, բայց առանց տարածքային ինքտիշխանության վոտնահարման Հայաստանի պաշտոնական համաձայնությունը պետք է լինի։ Երբ որ Պուտինը Իրանց առաջարկում ձարա էր, ես արդեն ունեցել եմ ասեմ, անցալ տարի մայիսի 12-ին Պուտինը ինչ ասում, ասում է համաձայն啊 որ Ալիևը մտի ճղի միջանցքը, Սյունիքի միջանցքը։ Բայց առանց բանը, ստ, ստորագրման։ Որ ցանկացած պահի կարողանա ասել նոր իշխանությունները դեմ են այդ միջանցքին, բանမှն առևտրանի նորից ցախի նույն ցախած աբրանքը Թուրքի վրա, Ադրբեջանցու վրա։ Բայց այդ ժամանակ որ իրանք թույլ են տալի մայիսի 12-ին մտնեն ճղեն մի ջանսկա, արևմուտքը կանխեց։ Ասած, որ մենք կդիտենք, դա ինքնիշխան պելյուցիան տարածքային ամբողջականության նկատմամբ ագրեսիա։ Ալիևը տեղ կայնավ։ Հիմա երբ որ ֆորմատից հանում են, արևմուտքի ֆորմատիցանում վերում են ռուսի տակ, ու եթե օկուտ չունեն Ալիևը չի համաձայնում։ Իք ասի չէ نګեր պուտին, հազարանգամ հիմա կրկնում եմ։ Իք ասի ինքը պետք է օկուտ ունենա որ ֆորմատին համաձայն, որտեղ ռուսը այ ու իրան ընդհարկасնի այսի ակն այդ ճախտեստում են ու դրա համար ինքը եթե օկուտ աունենն ու պուտինը նորից նույնն է ասալու այն ինչ որ նախկինում համաձայնվել էին արևմուտքի խոչընդոտում էր հիմա արևմուտքին փոկանելով բա պատահական չի որ բլինքեն այսօր ասումա դիմում եմ միակողմանի հանդաց քայլեր չանել ինչի բլինքենը անկապ հենց այնպես հայտարարություն չի նշանակում ինքը տեղեկություն ունի որ կարատես բան լինի ու դա շատ ակնհայտ է եթե ես կարամ քաղաքական վերլուծությունով հասկանում դա Բլինքենը ոչ մեկական վերուսաբաններ <li> ունի։ Այնուտի ռազմվետքն է, որը գալի ասում են, որ Պուտինը Ալիևը 얘նենք որոշել են Միջանցկի հարցը լուծեն։ Ու բինքը կանխելու համար հայտարություն է անում։ Բայց մեև նույնն է, երբ որ Հայաստանը Իրան պահումա դավաճանաբար, այստեղ արդեն Նիկոլայ Անձը հետ չէ կարևոր չի։ Հայաստան պետությունը դավաճանություն է անում սեփական շահերին, այսինքն Միսկի խմբի ֆորմատից դուսա գալի գնումա ռուսի ֆորմատ, որը ցորձարկա արել Ռիտոմիրի գումարացի հետ է სააკენ այդ დაბაწառությունը ես չգիտեմ այդ ժամանակ արևմուտքը ինչքան է պաշبانی հայերին հետո հայերը օր-օրի իրანց դիրքորոշումով երբ որ իրանք հայտարարում են որ բդի պատժամիջոցներիបាន դեմ դուսგანបាន չէ რუსաստանի դե અમાર մենք չգիտենք արևմուտքը ինչքան ասենք կարա հանդուրժի հայյուրտի շահերի մասին մտույկը այո մի փա աշկ փագ ու հիմա սա սա ինչի համառ ասեցի որ ეს վտանգը կա ու տեսեք հիմա ես ինչ եմ մտածում այդ սցենարը Ոնց կարա Պուտինը իրականացնի ժամանակիցս մի բան նկարագրելի բանդում է Ղարաբաղյան պատվիրազմին բերող հիմա չգիտեմ անկախից հա գալիս է իմ ուշքն ու միտքը նմանատիպ միած սցենար ես կարծում եմ որ Պուտինը եթե հազ ինչ որ հազնի մի տարածք ինքը պետք է իր այս անգամ դժվար արնել ու իր վրից էլ դժվար արելու ասեն Սորոսականներ, բաներ Նիկոլը բան բոլորը ակնհայտ տեսնում են որ իր դրացոնն է դե հামার ինքը ինչ պետք է անի ես ես մի պատկերացում ունեմ հիմա ինչ որ ուզում եմ նկարագրեմ նաե բրյսունեմ որ եսի նկարագրելով կարող է կանխվի դա դրանց բանը սենարը կամ հետաձգվի դա համար եմ իս ցույլ տալի ասեմ էլի որ չեն են ասեն այն ոնց ու վագրացյան ասել է կարող է սեպտեմբերին գրիվելի ասին դու ես ալիևին գլխիկցը հիմա չեն են ասեն շանթե ալիևին գլխիակ չենթակ առաջ ես իրանց քարտերը ուզում խփեմ հիմա տեսեք պուտինը ենք ինչ են նստե որոշը երբ որ իրանք համաձայնվել են ալիևը գա այս ռուսական ֆորմատի մեջ ստանալու իր ակնկալիքը Իսկ ակնկալիքը դրանք բազմից էս նշել են, չեմ էլ ուզում ամեն ոպը նշեմ։ Տեսեք ինչ են անում, սրանք մտածում են սենս կանեն։ Ինչի՞ շտաբի պետ նախ չեն նշանակում։ Ես հիմա կոչ եմ անում mm -hmm. իշխանություններիին, ես կոչ եմ mm -hmm. անում այդ այնտեղի ակտիվ դերակատաներին՝ պահանջեն թե գուզմա ստարշի լեզերան դրան շտաբի պետ։ Ոբան, Բա, բանակը մեզ երկիրը ռազմական վիճակում, քանի ամիս է, չկա շտաբի պետ։ Շատ էլ դե կարող է օրենքը թույլ տալի, եսի՞ց գիտեմ, օրենքը կարող է ռազմականի ժամանակ Զոհեր <Zohel> են լինում, ջերիներ են լինում, առնդար են լինում են։ Հիմա տեսեք, ես մտածեմ Պուտինը, իր այդ SVR-ի Բորդիկով, իր հաթուկ ծառայություններից հետո որոշել են։ Ասում են, պետքա թողել աշք փագեր, այդ Միջանսկի հանձնել Ալիևին, պահանջենք բաբարարել այսինքն։ Դրանով իրանք ձերք են բերում ոչ միայն Ալիևի, այլև այդ Դողանի սիմպաթիան համաշխարային է լարվածության ֆոնին։ Հիմա իրանք ինչ պետք է անեն, իրանք կարան հանեն անդիմուսանը փողից։ Հանեն անդիմուսանը փողից, լարվածությունը մեծացնեն երկու կողմանի բախումներ սարք են որից հետո ձերփակալություններ անեն դրան զուգահեռ երբ որ այդ բախումներ եղավ ձերփակալությունները եղավ ասենք թե շղավիش չեմ ասում անպայման զուհեր կլեն բայց բախումներ կլեն ասենք կարա լինի որից հետո նիկոլը դրան զերփակալության ճնշումներից հետո նիկոլը հրաժարական տա շտաբի պետել գույցն ճունի այդ միջանկյալ տարածքում այդ 15 օրյա որ նոր վարչապետ պդիլի ալիևը կարող է մտի միջանկս կճղի որըս ապերազմական գործողություն է, էլի։ Որից հետո նոր Վարչապետը գա Պուտինը փոռա Ալևինասին գիտես ինչ էս թազին եկելա, ասում է, է մենք դեմ, դեմ ենք, բան, ու ադրբեջանական Ձորքերը որ հանես Facebook-ի սահմանապահները կանենս նոեմբերինի դքտի, իրանք հայրը կընտունեն նորմալ։ որ կարողանա մի հատ էլ այնտեղ բազարները անի։ Այսինքն հামার որ հետո ինքը հայ ժողովրդին ինչ ասի։ Ասի եսի չան, Վարչապետի ճունեիք հենակ այդ խառը վիճակում իրար Տուր դե դեմ փոծ արիկ, անդիմություն իշխանություն, լարվածությունը մեծացիկ, վարչապետը գնաց, թուրքեր հարցից օգտվան, դուք էլ մի հատ վարչապետ չկար որ մեզ նամակ գրեր։ Իս պաշտոնակատարի գրածը հիմք չի ինչի համոր։ Որտեղ եթե գրի ասի զորք մցրա, կարող է օլնական վարչապետի գրածի դու քեզ իմ ղերգի զորք մցրել է ագրեսսա ես անում Ուկրաինայի դեպս։ Մանհաման այսօր միջազգային հանրությունը դալք օկտագորտի գասի Հայաստան զորքա մցնում Ուկրաինայում կրիվանում հաջոքելելուա Վրաստանը։ Այսինքն եթե վարչապետ լիներ, ի՞նչ նոր վարչապետ եղելա, դիմումը քննին է լուսում եմ ու ի՞նչ պատճառը լուսում կտա։ Դրա համար իրան պետքա որ բախում սարքի, որ վարչապետ չլինի, շտաբի պետ չկա որ պաշտպանություն կազմակերպի արժեք, կամ զանգի, մովին, է զանգի Գերասիմովին։ Այսինքն է փաստաթղթավորված օդեկաբեին դիմելու բանի, ոնց որ ինքը նոյեմբեր ամսին ո՞նց ասին, ասին մեզի մայիս ամսին, նամակով չեք դիմել։ Եթե ուզու դաշնակիցնա դու արդեն ունես 97-րի պարտավորությունները պայմանագրային որ Հայաստանի տարածքային սահմանները պաշտպանես։ 2019-ին Սերժը մեծացրեց պայմանագիրը, ընդգրկելով նաև հայ-ադրբեջանական սահմանը պաշտպանելու։ Բայց այս ամեննի ի՞նչ ասեն, քանի որ քաղաքական դաշտի 90% ից ավելին ռուս գործակալներ են, այդ մասին չի խոսում։ Հիմա որ դուք ասիք, ինչի՞ է ուզում Նիկոլին փոխի։ Նիկոլեժ քո զդնի դերին, Փաշինյանը երկուս կդեմ։ Չէ, չէ։ Բայց երկրորդ, հետո ոնց։ Եթե հիմա այս սցենարը չլինի, ընդդիմությունը հաջողությունն ունալու Նիկոլե մնալուա ինչեվ աշուն, կամ ինչեվ հաջորդ, երբ որ Նիկոլե այն ժամանակ այդ 탈ու, դեռ անցալ տարբանցել եմ ասում, ինչեվ այս ցիկլը պետք է ավարտվի։ Այն մարդուն գերել են հաթուկ այդ խնդիրները լուծելու համար։ Այսքան Ղարաբաղի հարցը տան, այն ինչ խնդրեմ ինքը ունի, Թուրքիայի հետ լուծելու, Ադրբեջանի հետ լուծելու, Նիկոլը դրա համար βέρված ֆիգուրա է։ Մինչև էդի ճավարտվի, ինքը Նիկոլը մնալու է իշխանության։ Հիմաստեղ ասում են, վերջի փուլը այն է, եթե արդեն հիմա իա վերջի փուլը։ Պետք է Նիկոլը չլի, որ մենք չկարնանք իննմանները վաղը չկանան ասեն, բառուսքի չօգնեցիր, հայ ժողով, այս ըսը։ Իրա գործակալներ բան ասեն, «Է, ռուսի ինչ մեղկունի, վարչապետ չկար, Վարչապետ ասես խիչքարք, մի մաս ասելու, որտեւ ընդիմությունը ծախ ու սրիկաներին, թալանչին, հենցն կցեցի Նիկոլին, այնմյուս Թե իմաստնի ասելա, որտեւ Նիկոլը որ Թուրքիշ սպիոներ իննադու բռնությունները արեց, ձերբակարեց ընդիմությունը, ասես մնաց սցենարը ռուսը սարկե, որ ես խնդիր ու ես ասեմ, ես դա չեմ բացարու մայիսի 10-ից մինչև 25-ը։ Լինի այդ իրադարձությունը, որ ես նայե, ես ասում եմ, որ ժողին էլ կոչ եմ անում։ Ես գտնում եմ միանշանակ Նիկոլը պետք է այդ հա Միան անշանակնա դավաճաննա։ Դրա դե համար ես ավելի լավա, որ մի 200.000 մարդ կանավոր դուսղա քան թե KGB-ն հանի փողից։ Եթե շուտը շատ դուսղա, Նիկոլը չի հասցնի այդ բռնությունները անի։ Ու նաև ես ուզում եմ բռնություն, ուզում եմ նաև ասեմ այդ Նիկոլի թիմում մարտի կամ որոչ ճանաչում եմ անձամբ։ Ուրեմն դիպում եմ իրանց ու դաշի խնդրում եմ իրանց։ Վիգեն Խաչատրյանին խնդրում եմ։ Խաչատրու Սուկիասյանին խնդրում եմ, Արսենյան Գուգոին խնդրում եմ։ Բանին Քոչան Անդու Yes, We have Gagoy Melkonian։ Իրանց բոլորին խնդրում եմ, որ դուք գոնե փորձեք բռնությունների դեմ առնել։ Կտեսնենք Սահ Սահ Դավիթ դուք եկեք մնալու եք դավաճանության տակ։ Բայց եթե Նիկոլը ինքը երբեք նորմալ իր բարոյական կերպարն ու ամոթի զգացումը չունեցը, նա միշտ ցախքիանքը ձևավորվել է սրան რა հետ անպատասխանտու հարաբերություններ կառուցելով։ Դուք նորմալ մարդ եք եղել։ Ես չգիտեմ որտե դայն որ իրանք իցի տենան։ Ես դուք դրանից հետո նորից եք ապրել Հայաստանում։ Նիկոլաովա Նիկոլա Հայաստանում էլ ապրի նա ոչ մի բան անելու Հայաստանից փախել ոչ մի բան անելու բայց դուք մտածեք այս երկրում 30 տարի լավից բատից ամեն մեկը դերեկ ունեցել Ես ես խնդրում եմ որ թույլ չտաք բռնությունները հասցեն մարտի 1-ի մարտադակի Հասկանում եմ ես չեմ ասում Կալիլ Չանաքսը իշխանությունը պահելու ողար։ Բայց իմանացեք, այդ վտանգը կա, որ սաղ մնալու են դրատակ։ Եթե լուրջ բախումն օրինակ Սերժի 18-ին չգնաց այդ Քալին։ Ես ես ասեմ, Սերժի, եթե գնար այդ Քալին բռնության, Ալիևը այն բանտ effective կփպելու։ Ու Սերժի ինչու մի պահի նախընտրեց որ այսօր ազատելի փողցում Քալի։ Ու ես, ես ես ասեմ, այդ մարտիկ, որոնց առուն էս տվել քեմ իրանց դին, որտեղ իրանց ճանաչումը։ 20 տարի, 25 տարի, 30 տարի Ես մարքսս ճանաչում եմ ու գիտեմ որ իրանք ամեն դեպքում իրանք աբրած կանքը կարևորելու ու իրանք պատասխանտու են ավելի շուտ։ Դե հামার այն մյուսներին չեմ ճանաչում, նրանց նիկոլի նման կերպ արեն։ Նրանք ելեն ասեն բռնենք մի 10 օք ու գնդակ արեն, կես անեն, աթոր պայլումը կանեն, բայց այս տղեկը ես ոնց իրա մասին, իրանց մասին կարծիք ունեցել եմ, ուզում եմ հավատամ ինչքան էս գտնում իրանք շատ տեղեր վատ են փահում, սխալ են փահում, էս իշխանությունը պաշտպանելով, բայց ամեն դեպքում հիմա նេះ չի որ այն մյ Բայց ես կարծե որ իրանք ունեն պատասխանատվության զգացում ու ես խնդրում եմ որ ինչ որ ձև ու ժողովրդին էլ ասեմ եթե ժողովուրդը շատ մարդ դուզ گا۔ փողոց։ Նիկոլը ռիսկ չի անի բռնություն անի։ Իսկ դรามը তো շատ մարդ դուզ گا۔ Իսկ եթե քիչ մարդ մրի դուզ گا۔ բայց ելի բախումը սարքեն։ Այդ դեպքում էլ խնդրում եմ այդ թղեկի անունները տվեցի հիմնում դուք կախեք ասելով որ քիչ մարդում իշխանա փողցուն հայաստանում չի լինի պետքի այդքան վախենալ աթորը կործնելուց այդ քիչ մարդ են չի լինել բռնությունը ավելոր չանեք որտեվ քիչ թե շատ քանակի դեպքում բռնությունը երելու ագրեսսիայը ադրբեջանի կողմից այնիշու որ պուտիննա ուզում այսքան երկար ինչի խոսացի որ ասում եք անդիմությունը ինչիա դուս եկե Նիկոլայի վտանգ Չէ ես ասում եմ ինչի ինչիա ռուսաստանը այս սցենարը Չէ եթե եթե հիմա բլինկենի հայտարարությունով արեմուդկես կապես լրջորեն միջը կանխի ագրեսիայի խնդիրը որը դիմեց ադրբեջանին ու Ալիևը խելոքանա Ես ցույց եմ տալիս բանը ցաբուկսերտի կմարեն։ Դեմ ասում ցաբուկսերտի, ես գտնում եմ որ Նիկոլայ Պետկա է այթա։ Այսինքն ամբողջ ձեր հաշվարկը Պուտինը ողանում է Նիկոլին մի չէ վերջի փուլի քննի դը լուծելը։ Ամբողջ ձեր հաշվարկը այն ընթացքի վրա է որ Փաշինյանը դուրս գա եւ այստեղ վակում առաջանա։ Հա իրան կարային Փաշինյանի օրոք էլ դան։ Բայց ասեմ, դա ծեքի ու ձեր հաշվարկը այդ այդ փולי համալի։ Դա ասեցի արդեն։ Հիմա ասենք որևէ առարկայական պրիտենզիա, որ Նիկոլայ ռուսական չի, հակառուսական, այլ ցիцаղենիա դա։ Լավ։ Չէ, նո, թողեք ասեմ։ Ասենք չէ՞ կարա 4 տարի անցումը ասեն ինքը չի գնացել օդանավակայանում տերապիտակ դիմավորը Պուտինին։ Ի՞նչ դիմավոր է, թե Պուտինը հիմա իրան չընդուներ Մոսկվայում։ Հասկանում եք, ուզեմ ասեմ, նույն բանը 7 անգամ չենք արած ախեն ժուրթի վրա, ասենք, քանի որ ինքը Սորոսականները այэроպորտում չէլ դիմավորը Ղարաբաղը mm -hmm. հանձնեց, Ռուսը չողնեց։ Հիմա քանի որ չգիտեմ ի՞նչ էսպիսի բանը հանձնեց, հիմա էլ Սյունիքը հանձնեց, Վաղնիլ չգիտեմ, Տավուշի հանձնի, որտե՞ղ ինքը Սորոս է։ mm -hmm. ինք Սորոսականնա փոք է։ Ի՞նչ ո՞վ չգիտի, որ Հայաստանում KGB-ն, ես ես ասեմ, Հայաստանը ամենամեծ KGB-ի ազդեցություն ունեցող երկիրն է, Հայաստանում առնվազն Եթե մերածներին հանենք կարող է 2-300.000 գործակալ լինի Հայաստանում։ 2-300.000 գործակալը դա գրեթե ազգի 70% է ներառում այդ անտանիցի անդամներով։ Եթե կագիբեն հրանտ այդ 200.000-ը իրանց ընտանիցի անդամներով դուսգան փողոց Նիկոլես Սուսուփս կետաթուն։ Դա ասես չի կարա դուսգա ավտոները քշի, ոչի մինչև կաբինետ է հա։ Դու հասնի մի երկուս ուտք։ Лав, հետ գանք, կարևոր բան եք ասում։ Ուզում եմ իրականում ասեմ, հասկանալի լինի։ Ես ասեմ, ուզում ասեմ, որ այս անգամ Պուտինին դժվարա լինելու ասել, որ, քանի որ, բանը, Թուրքիշ սպիոնա Նիկոլը, թուրքիշ սպիոնետ ինքը գնա բանա պայմանավորվում, որ նա ցած փոքանցի թուրքին, հա, ոչ թե այդ 30 կետից բացի նրանք ուրիշ բաներ են, չէ՞ խոսածը։ Իրանք ճշտել են, չէ՞, ի՞նչ նկատի ունեն Պաշժամիջոցների դեմ պայքարը։ Բայց մենք չի ճանանում ասում ես ես ծրագիր ունեմ հայաստանի միջոցով շրջանցելու որ գիտես այթալու թուրքին ասի թուրքներ ՆԱՏՕ-ի գծով զեկուցելու ա В общем, ծիծաղել է ու 7-ին հերիքա ապուշի տեղ դնել էս լինին դիմություն թե իշխանություն։ Հիմա որ դասում եք այդ դեպքում ինչի համարա, ասեմ, քանի որ չի կարողանալու այս անգամ Սպիսատանի Նիկոլի վրա։ Էլի Նիկոլը որպես ռեկոբեր մնալուա դրա տակ, բայց Նիկոլը արդեն մնացել է։ Ղարաբաղի պատերազմով Նիկոլը պատասխանտույալ որպես դավաճան։ Երկրորդ անգամ Նիկոլի վրա նույն բանը ավելացնել է, ոչինչ չի տալի, բայց արդեն երկրորդ անգամ Նիկոլի հետ է թվումա պառավոս նայ վրուսաստանը։ Ահա ուրը բութինա։ Որասիկը նա մատը մատին չտվեց որ իշխանության, այստեղ փոխի դավաճանին։ Նշանակում է իր հայաց համազայնությամբ, իր ցանկությամբ, իր նախա ու դա Փաստը նա գիտեք ինչու՞։ Որովհետև Ռուսավ Լավրովն է բաց հայտ ասել Նիկոլը հո՞չի ասի մենք Միսկի քամիզ դուս են գալի։ Լավրովը ասել է մենք դուս են թողում Միսկի քամիզ ու մեր հաշտությունը ուզում են գողանան, մենք դրա համար դնում ենք երիկջի իրանց մարդուն հանում են Միսկի քամիզ։ Միաթե լիազորի կարգավիճակ են տալի, ասիքա իր որը պետք է իրանք մասնակից լինեն հայ-ադրբեջանական կոնֆլիկտի լուծմանը։ Իրանը ուղղակի համաձված են ու վճռական քայլ են անում, նշանակում են, կներեք, նշանակում են դիազուր ներկայացուցիչ։ Բայց իրանք միանշանակ գնում են այդ հարցի լուծման, իսկ Ալիևը նորից եմ գերում, «Այո, համաձայն», ուրեմն ունի ակեն քալիքներ։ Այս արումով Պուտինին պետք է որ Նիկոլը չլինի, որ շառը էս անգամ չկարնասի নিকոլես հորոսականա դա չի հান্সնի այլ որ կարնասի հայ ժողովուրդը ինքը դուսեկավ բախման երկու կոմերը իրար բախվան էս արին են արին են արին մեզիլ դիմոք ճեղավ ժամանակին ալի եթե պայից օգտվես գնաց էս անգամ էլ շառը մնա հայ ժողովրդի վրա այնvast շառը գցին নিকոլի վրա այյուրա թիմի դիմա էլ չեն կարա նույն բանը անեն շառը գցելու են հայ ժողովրդի վրա անդի մադրիների վրա հետո বেরելուա ժողովթը ավելի մեծի հաստափության որ այմարտես մենք ազկ չենք առանց ենել այնս ճի որ մի կարքին Ոնայվելի հետ կամ ասեմ, քանի արժի համակարգը չի փորձում ցտե կառկավորվի։ Այսքան քուսակություններ կա, խոսում են ոչ մեկից չեմ լսը։ Բացի երբեմն հստ անաշխատության արժեքներ բարձրացնեն ու խոսում են դաժե ազգային արժեքներից, բան մի դեմագոգություն էլ դա է։ Ազգային արժեքը որն է, եթե դու չունես մարդկային արժեք։ Այսինքն, որովե գնա նիշն լավ ասում, ասում է գնահատականն է արժեքը ստեղծում։ Չկա գնահատական, չկա արժեք։ Այսինքն, եթե դու հայնասիրությունը գումար արժեք չի, որբես անհատ Ո՞ս կարա այդ մարդուмар ազգային արժեք հասկացողություն գոյա տեվի կամ գոյություն ունենա կամ ստեղծվի։ Չէ, եթե դուք, ասիքա, ես ընդանենք հարնասեր չեմ ես, ո՞ւ պարզը մեջ դա իր աբրաս կյանքի համար արժեք չի։ Ասենք եթե ես հարնասեր չեմ, պարզը զբաղտու ստաճարի համար արժեք չի։ Այսինքն իրենք խոսում են ազգային արժեքների մասին, բայց չեն խոսում տարական, մարդկային, բարոյական արժի համակարգի ձևավորման մասին, որը բոլորը միասին ինչի՞ չեն խոսում։ Նույն Քոչարյանը, երբ որ եղել է 20 տարի առաջ Էդ մարդը մաթեմատիկ չի տվի որ արժի համակարգ ձևավորի, ասիք է մարդը տարական, մարդը լինի բարուական, ասիք մեկ է մեկը մյուսին չկափի, դավաճանությունը դադապարտելի համարի, ազնվությունը գովելի համարի, ինչքան անբարո մարդիկ են սաղին տվելին պռախո։ Էդվոր ես այդքան ասում եմ սուչի zon-ն այնս արքի Հայաստանի, Լեբոնի ժամանակվանից սկսած, հենց դա նկատի ունեմ։ Ու հենց այսօր էլ երբ որ խոսում են Արցախի, չենք դա, չենք դա։ Դոնախ դու Արցախասեր պետք է ունենաս, որ Արցախը կառնած չտաս։ Հոտտրափ Դու արցախասեր ես, ես մի քիչ պայմանական եմ ասում, այսինքն հայրենիքը չես տա, եթե դու հայրենասեր ունես։ Նանի դե ոնց ասմա, չէ՞։ Հայրենիքները ընկնում են հայրենասիրությունների պակասից։ Հիմա սա է, ես եթե մարդիկ դուսեն եկե փողոց ու իրանք արժի համակարգի մասին չեն խոսում, իրանք չեն դադարտում բարոյական այդ բաները, արատները չեն դադարտում, չեն խոսում, որ իրանք պետքա փորձեն վերականգնել բարոյական արժի համակարգը հասարակության մոտ։ Ես եսե մարդը կենթանիա ոնց որ շունը կաթուն։ Բնազդովա նա իր, ասենք գայլը իր բնազդով ու իր ռոմակը պաշտպանում է, բայց մարդը տարբերվում է նրանից, որ ինքը էլ բոլորը սկսում է ձևակերպել բացի բնազդը, ինքը նաև ցալիսա իդիալիա ձևավորում, նախ ու որը սկսում է իր կանացնել ու մարդը տարբերվում է կենթանուց այդ arachnucներով։ Այդ ու նաև մարդը arachnucների շնորհիվա որ էս ցիվիլիզացիան ունեցել է ու չի վերացել։ Եթե հանում ես պատմությունը վեկալում ենք, չէ, այն ազգերը, որոնք բարուական ասեն, կարթում են օրինակ ասուրիների մասին, դաժե ղազար փարպեցի նոր գրում է, կարթում է ստանում է դրանք բարուա լեկված ժողովուրդ են եղել, արժի համակարգի դեգրադացիայով, որը բերել է դրանց կործանման։ Ասենք ղպտիները նույն վիճակում են եղել, էլի կան ժողոյթներ, որ նայում է ստանում է դրանց մահացման պրոցեսում, այսինքն պրոցես մահացման իրանք որպես ժողթ կան։ Ես ասում եմ, հ, ասորի ցանոթներեմ լսի, ասում են 15 միլիոն հայերի չա աշխարում մենք ասորի ունենք, բայց որտե՞ղ է պետական ազգը դեկատի ունեն, ոչ թե որտե՞ղ է ցակումով, չգիտեմ ինչ։ Որ նայում ես այդ արժի համ, համակարգի դեգրադացիանը բոլորի մոտ, Բուզանդիայի պես կայսրությունը ինքը փլուց, ով Թուրքիա եկա, Բուզանդիան գրավեց Թուրքը ով էր։ Ոչ մի բան, բայց նա Ներսիս ներխել էր, այսօր Ուկրաինան ո՞նց կարա Ռուսաստանին գրի մի ձեփքով, որով է ոչ թե որ ՆԱՏՕ այն որտեղ ռուսաստանը ներսից փթելա այնտեղ դավաճանները ավելի շատ են իհեն ասում պետերազմի ռազմետքիա է այսինքն կարողա ռուսական գեներալները այնենց հատուկ հարձակումներ կազմակերպեն տեղեկությունը տան ցերուին հանուն փողի ցերուն ուկրաինայի տեղակ պահի ասկում եկ այս իսկ էտի արժեքը ասես եթե դավաճանությունը համատարած ներելիա ընդունելիա հաշտվելիա հասարակությունը հաշտվումա դավաճանների հետ այդ երկինը չի կարա ոչ արցախ ունենա, ոչ մյուս ունենա, ոչ հայաստան հայրենիք ունենա։ Պետությունն էլ չի ունենա։ Հայ հայրենիք պետություն որտե՞ս։ Լավ, եթե Ձեր հաշվարկը վերադառնանք նրա վրա, որ այդ Փաշինյանից հետո արվի այն ինչ որ դուք նկարագրեցիք, արված վերջացավ։ Պետք է չէ՞ վարչապետ լինի։ Վարչապետն էլ պետք է լինի Ռուսաստանը, Ռուսաստանի աչքի առաջ եւ Ռուսաստանի ձեռքով նշանակվի։ Հա, բայց նոր վարչապետը Ռուսաստանը լավ։ Նորից արդեն դադար կլինի Փաշինյան 2։ Այսինքն, եթե մենք չգիտենք ով լինելու, եթե հետո տեսնենք ի՞նչ լինելու։ Այո, օրինակ, եթե Քոչարյանին համարենք Փաշինյան 2, ուրեմն uh. Փաշինյան 2, այսինքն Վանեցյանին համարենք Փաշինյան 2, ուրեմն Փաշինյան 2։ Իսկ եթե իր համար էլ որ անծանոթ մեկն է, որը էլ Փաշինյան է, այդ հաճախ ես ասում եմ պայմանական է ասում Քոչարյան կամ Վանեցյան կամ Կարեն Ղարաբեյան։ Չէ, ո՞նց։ Իհի, հիմա եթե Մոսկվայ դրածու են, ով է ուզմագա Լևոնից սկսած։ Այսինքն հազար անգամ դիմել եմ, անվանապեսել եմ դիմել, այնպես երբ է։ Երբեվ լսած կամ իմիջալից է, ինչ որ ասում եմ, դուք կարծում եմ կարող համաձ եք համաձայնվել, եթե համաձայն չեք, ասեք համաձայն չեք։ Հա՝ յուրթի ես 30 տարուց անկախ պետության համար <coughs> շատ ճակատագրական նշանակություն ունի Մոսկվայի եւ ղարسی պայմանագրերի թեման։ Միանշանակ։ Միանշանակ, չէ՞։ Միանշանակ։ Ու պատկերացեք, մենք ունենալով Հարաբաղի հետ պետերազմական տարբեր փուլեր, ոչ Նևոննա երբ այդ պայմանագրերի մասին խոսել։ Թե գուս էլի պաշտպանի Ուaki <ion> artsarti asi joghut kanivor men Karabakh chen karap an kanivor es ketere kay men ar esor chi cheva u himael shat kartagragakan pahav vor men karov kocharyan et mas chen khargvida miat lesek voch kocharyan et masin khosel voch serge voch nikola yes antsal tari 1000 ankam dimel em irants asel em de miat kartsik asek tekus kogum dem karavor chi chen khosel asiki es arumov iranq bolore pashinyan 2-sen kan bolore revon 2-sen Հասիքան ի՞նչ է որ դուք ասում եք՝ տարբերություն կարողա լինի Քոչան ու Նիկոլիի մեջ։ Հա, կարող է Քոչանը այտա իր դեմ Պուտինը պիվա դնի, Ռոպեն մեկը լցնի Լուրասիրեն։ Նիկոլի դեմը կարող է պիվա չդնի։ Գիտե՞լ հասի Վավաևիի։ Իմ հարցը serializer-ը որ չի լինելու այդ տարբերությունը։ Չէ, չէ, տարբերություն կարող ասում եմ Քոչանը այտա պիվեն Լուրասիրեն Ռոպեն մեկ։ Կամ եթե գիտեմ, գան ասեն այս պարկի դիմաց այս ֆաբրիկան եկալում ռասկոդելնեմ, Նիկոլայլնի ասեն, վաբշի ան պարկը բ릿ած ամեն ֆաբրիկան բ릿ած։ Այդի կարող է տարբերություն լինել, բայց այն գլոբալ արումով ինչով հաճույքը, որպես ինդուստրիալ պետություն, ինդուստրուն ազգ արժանապատիվ ազգ, պետք է լինի, ասենք, ասենք Լենին Թեմալը պետք է չեղարկ մի թե՞ չը, ոչ մեկը չի խոսալու։ Այդ դեպքում ուրեմն դինում են բոլորը Նիկոլայ 2-ը։ Եթե Ինչերություն անելու հարցը մ կարող է Քոչյանը։ Այսինքն ամբողջ այն ինչ որ հիմա տեղի ունենում, դա ռուսները ունեն այսպես բար դիմավայ զավեսը։ Այսինքն, այսպես Ռուսները չունեն, դու համաշխարհային կազմակերպության մեջ։ Այսինքն դա դիմավայ զավես է, այսինքն ամ այդ արվում է նրա համար, որպեսի այնտեղ դուք Սյունիկն եք ասում, բայց menk'el գիտենք Ալիվիա խորժակները։ Մենակ Սյունիկի այդ Միջանսկի ճեղքման հարցն է էս այս հարցերով լուծվում են ինչ որ ուրիշ այս ախոր ժագներ քոչվածը բոլորն էլ բոլորին միշտ զրուական վիճակով ցանկանան իրանք յուրաստեն տարած կամ ամերիկան այսօր ո՞նց է ձգտում աշխարհի թերապետության բայց ամերիկան ու ամենասկզբից չի դրել որ գնա ուկրաինայում ռուսին կրի ամերիկան սկզբից դրել է որ սսմին կրի հա մարդիկ կարող էին ասային սսմին կրելուց հետո ռուսական ֆեդերացիանը կանդելու Չէ կարողա լինեին, բայց ամերիկան տես չի դնել, այսինքն եթե այսօր կոմունիկացիաների բացման քանթիր առարկա ուեն դա դրվածա։ Ուրեմն այսօր այդ քանթին են լուծելու, թե Երիբանեն ասեմ, ինչ են ասում, նրանք խոм ապուս չեն նստեն, կարող է մի հատ ծրագիրը ասեն ու անցնեն առաջ։ Իրան կկատարեն, այսինքն մարդը իդիալ ունենա, բայց իդիալը գնալու համար քայլ առ քայլ է աթացվում։ Լավ, դուք նկարագրեցիք Ռուսաստանի սցենարը։ Եվ դրանից առաջ ասացիք, որ Ռուսաստանը ստիպված է լինելու գնալ ստորագրել հামারաթի ջաղջախիջ իր համար։ Չէ, ջաղջախիջ geopolitical արգում։ Geopolitical պետական արգում։ Չէ, չէ, իհարկե, geopolitical արգում։ Բայց իհարկե, արգումով ջաղջախիջ չլինել։ Եթե դուք ես էլ հարցրեցի ասացի, իսկ եթե ոչ, լավ, գնում ենք ձեր դրամաբանությամբ, եթե այո, Ռուսաստանը գնալու է եւ ստորագրելու է եւ այ այդ ամբողջը ինչ որ դուք նկարագրեցիք, լինելու է տեղի ունենալու։ Ինչ անենք մենք այսօր որպես այս русастанի сценариով մենք գլուխներս չի վերանանք։ Դա տաք վես բանկ արի, որ Նիկոլայ կարարած էր այդ 30 թուղթելի ստորագրումը, բայց ես Ղարաբաղի հարցը Մինսկի ֆորմատից դուս չեմ վերում։ Ու այլ ոչ մոք չէր կարա։ Ընթամենը մի հատ բան, ասել է نګերը ռուս, դվախտի ինննասնական թվերին դու ես համաձայնվել ԵԱԿ-ի ֆորմատ ձևավորելը։ Հիմա ես դուս չեմ գալիս։ Դե Միրզան անհրադ Մինսկի խումբ, Մինսկի խումբ է ասում։ Չէ, բայց փաստացի դուս են եկե։ Ինչ, <m> ե, <m> ես, եմ, ասմ, ինչ ասը, մի բան ասում են, մի բան անում են։ Փաստացի դուս են եկés դա, եմ ասում, թե հիմա ինչ են ասում, մի օրսես կասեն, մի օրնես կասեն, մի 5-ը դեպուտատել կարան ասեն, մի 10-ը մինիստրել կարան ասեն, բայց իրանք փաստաթղթوق դուս են եկել այդ 30 կետով լաբրովա ասելիա սենցա ու է կանչել են դուքտը տեղադրել են նույնն էլ ալիևը այսինքն դեհամար հիմա որ դուք ասում եք տենս չլինի պետքա հայերը ընդամենը մի բան ասեն ասեն մենք այդ միսկի խմբի ֆորմատից դուք չեն գալիս որբեսի միսկի խումբը կարողանա մեր տարածքային ամբողջականության համար որոշակի հերաշխարություն հանդես բերի եւ չգնա ամբողջ գործընթացները այս ռուսաստանի սցենարով Հա՞, դեռ Ռուսաստանի՞ չէ։ Ռուսաստան Ադրբեջան, Թուրքիա ծերուովա։ Այո, Ռուսաստան Ադրբեջան, Թուրքիա։ Այո, ու է դրա ապացույցը, նա ոչմեն նոեմբերինի փաստաթուղթն է Ալիև-Պուտին-Քոչարյան։ Բանը, Քոչարյանը մասը Փաշինյան։ Ալիև 3:3-ն էլա դրա ապացույցը։ Որին արեմուտքի էլի դեմա, որտեղ 3:3-ի լուծումը դա հarsi ու բանի այդ Մոսկվայի պայմանագրերի վավեր վերա վավերացումն է, այն, այսինքն, այն ինչ որ կա այն ընդդիմությունը ծիրելում ղարսի պայմանագրի դեմ խոսում։ Չէ՞ որ Ղարաբաղը տենց են տվել նոմսլայի։ Արդեն փորձում ենք ամփոփել։ Ժողովուրդը փողոցում է։ Դուք նկարագրեցիք այդ փողոցային process-ի զարգացումները ինչպես կգնան եւ ինչին կբերեն։ Ամբողջ այդ գործընթացը դուք նկարագրեցիք։ Բայց հիմա ժողովուրդը փողոցում է։ Այս հարցում ինչ անեն որովհետեւ Ես ասում եմ Նիկոլը օր առաջ պետք է գնա, որտեւ իր ամեն, հետո էսես մի բան ասեմ։ Եթե Փաշինյանը այսօր հրաժարական տվեց, այդ գործ ընդհանրապես փախավ։ Ես Նիկոլասերների համար ասեմ։ Ընթարապես աշխարհում ընդունված է, որ մարտը, ասենք, մի օպտիմալ տարбеակը ամերիկանին կարող են վերցնել որպես լավագույն ցուցիչ, որտեւ ամենահզոր երկիրն է։ Անտեղ որոշված է, որ մարտը կարա 4 տարով ընտրվի ፕրեզիդենտ Եգի ղեկավար ASCII-ը, եւ Մաքսիմո։ Ինչի համառա դարված, դա արված է որ առաջի 4 տարին այդ ղեկավարը որ ընտրվել է իր ամբողջ պոտենցիալը, նորարարությունները, չգիտեմ, ձերբերումները, ինչ որ ինքը ունի որպես անհատ ունակություններ առաջի 4 տարում ինքը դնում է։ Եթե ժողովուրդը բավարարված է լինում, ընդհանրեն տալիս է երկրորդ քարտ բլանշը, որ դա շառնակի աւարտին հասցնի, այսինքն նոր գաղապար երկրորդ 4 տարում նա չի կարա ունենա։ Այսինքն ուզեմ ասեմ 4 տարին հաշվարկված է օպտիմալ, որ մարդը ինչ գիտելիք ունի, ինչ որ կարողանի իր ազգի մարդ, առաջին 4 տարին բավարարա։ Հիմա ես ես ասում եմ, թող ժողովուրդը ես չեմ էլ ուզում ասեմ ինչ ունենք, ոչ մի բան չունեն։ Ես ասեմ, թող իրա կողմնակիցները Փաշինյանա սերները նայն հենց 4 տարին մայիսյան լռանում է։ Մենակ նայն տեսնեն Նիկոլես 4 տարում ինչա արա, եթե դուք բավարարված եք А ուրիշ բան կարակ էլի մի չորս տարի նա ասում է։ Դա շատ լավ կլինի, եթե մենք ունենանք մեր երկրորդ վարչապետի տարբերակ։ Ունենք։ Չէ, դեռ բամ ամեն անգամ ասում են, չկա, չկա։ Ուրեմնիիսսաց ասում են փոխարինող չկա, Լևոնեի աշխարը կկորցան։ Բարի բարի, ես չեմ ասում ճունենք։ Ես ասում եմ մտածում եմ որ ճունեն։ Չէ, ես ի րոպե մի բան ասեմ։ Օրինակ Հիտլերը լավ ասում, ասма Կոլումբոսյան զվերը ամենուր են։ Կոլումբոսներն են հազվադեպ պատահում քանչում աս աղերի տային ասում է բա պետքա ֆինանսավորեն կոլումբոսը որ այտա գիտեմ աշխարհը ամերիկա հայտնաբերեն ինչ արը ասեն մտամ այդ ինչեր որ այդ ինչեր որ, որ մենք էլ ասում ենք որ նստենք նավը այս ազիմուտով այսքան թեք է տային այնքան թեք է տենք եթե ենք ռազմգքայինք այդ ծամակին այ մտամ իր արածը ինչ արնես գողում եք բան այս թակավոր ասում է կոլումբոսին զարթրիք են անում էլի թակավորի մոտ ասում է կոլումբոսին ասում է իշք պատասխանես այս կոլումբոսը ձվերը խաշած դրած ա վերցնում ասում է, կետ է, է, կետ է, կետ է Վեկալը ասում է բան արա, այս ձուննից դրեք թող ուղահայաց կանգնի։ Սա ղեկալում են այս սա իշխանները, էլիտա հարուստներ են, էլի թակավուրը կանչելա որ ֆինանսավոր են իր ծրագիրը։ Սենց դնում են ճիլը, բան, թակավուր ասում է դե դու արա, այսի վեկալում այդ խաշած ձուննից խփումա, այն mm -hmm. օդի մասը որ կա։ Ճարտումն էստ տեսնում է սեղանին սենց ուղահայաց։ mm -hmm. Ասմենի է դի մենք է կանենք, մենք է կանենք թակավուր ասում է հոպ։ Առողիկ անեիք իմ դեմը, այլ մուս անգամ չենեք ասեք 콜ումբոսի ինչ արեwór։ Հիմա սա ինչի համար եմ ասում։ Եթե մեր ժողովուրդը ինքը չափորոշիչներ չունի։ Եթե ինքը համաձայն ասենք, օնակ ինքը համարում է, որ իշքա որ կարող է մի անգամ էլ ինքը դավաճանի, էլի, մի քանի միլիարդ թողտան ինքը կդավաճանի հասնի։ Թենա ինչի եմ սա ասում, որովհետև տեսել եմ, չէ, 200 դոլարով, չգիտեմ, քանի 100 դոլարով, ասենք ամ Թուրքիայից բան, 1000 դավաճանություն է աղա, հիմա կարող են Իմ այս ուղիղս եմ ասում, դա կամի شرط, ասենք եթե մի 50-100 հոկու են կարածե կապեն, դա չի նշանակ որ հայաստանը մաքսիմի 50-100 հոկեին ծախողները, կարող է մի 1000 հոկեին կամ 5000 հոկեին որոնց ራስ չի եկե։ Ես չգիտեմ, բայց մյուս կոմից ոmenak դրանց մասին չի, որ ես ընդհանրացնեմ, չէ։ Օրինակ մարդ էլ կա, ասենք կարող է assi ախպեր թքած ունեմ, կային ճանկես բրգեմ, ես փախտեմ, զինվորներին թողեմ, գեներալ մարդ են, փախտեմ այтам իմ ընտանիքի կողքը հլեմ, Ատենցելա չէ ըը։ Հիմա դա էլ կարան ասեն՝ մի ընդառසර։ Բայց այտենց մի ասեն կարող է մի 10-20 հազար, 50 հազար էլ է ձեւի մարդ կա Հայաստանում, բայց մի 100-ն ա ռաստեկի այդ իրավիճակին։ Հետո վերցնենք մարդկաց ասում ախպեր, ես եթե այս հարյենիկի մար մի բան անում ես եմ, ես պիտի ծոփու շվայթ ապրեմ, ասենք Ռոքֆելլերիպես կամ Ռոชիլդի, որտեղ ես այսքան բան եմ ունեմ արե ազգի հիմար։ Ատենց չերտել կա, չէ, բայց մենք ասենք կարող է դենք յենցանենք աս Այսինքն թալանել են երկիրը։ Ասենք կարող է քոչարի նման մի 100.000 հայստանո մարդը լինի, որը ընդառենք, եթե թալանել է, ասենք ասենք ախր, ես անում եմ ազգի մարդ, բայց ես իմ ընտանիքը վայլի, կներեք։ Այսիկա ուզեմ ասեմ, եթե մարդկային արատները, որը երթով դնենք, կարող է մի 10-20-50 արատը լինի։ Ամեն մի արատ, եթե մի 100.000 մարդ գրի, դենը 10 արատի դեպքում կլինի միլիոն մարդ։ Հիմա այդ միլիոնից ովքեր են ասենք ցույց տվի իրանց արատավորությունը որոնց տրվելա շանս պետության պաշտոնը վեկալելու ասիկա դրա համար որ 91 թվից որ մենք նայում ենք ասում ենք էսի փոխվի էսի փոխվի հա փոխման մինիստրները ավելի շատ ፕրեզիդենտ 4-ը ղեկավարա փոխվի չէ ասեն բանով վարչապետի դեկտատը բայց մինիստրները շատ են 100-ներով են փոխվի ասում են եսայ Ստեփանյանին մինիստր դրին փախավ բուլղարիա թե ինչ հետ ու ուրիշը եկավ այն էլ փախավ ասենք լիքը մինիստրներ կան չէ՞ որ հայաստանում չեն կագբիի պետը ասենք հելում Թոշակյայտում Դի է թե մեր ռուսաստանն ու լուսթոշակաստանը։ Այսինքն հիմա սա ինչի համար եմ ասում։ Եթե արժի համակարգը մեր հասարակության մեջ դատա հանբարու արժի համակարգը դատա պարտելի չի։ Միշտ այդ որ դուք ասում եք՝ ո՞նց Նիկոլը գնաց, ո՞վ կը բաւ։ Միշտ նելուեմ Նիկոլները։ Եթե, եթե հասարակության մեջ կա մի փուլ, որ դոմինանտ լինեն բարուական մարդիկ, իրանք որոշեն ձևավորեն իշխանությունը։ Այդ ժամանակ կտեսնեք, որ կան նշ դեները գամ չակերտներում է մասում էլի մեջ դա չի լինի բնականը այլ այդ գաղափարները կը քրող բանը իսկ եթե փճացած հասարակության դեպավորում դեռ իշխանությունը ինչիա փճացած հասարակությունը կարողանում ձևավորել որտեւ ձու ժողովի մեջ ազնիվ շերտը ավելի ուժեղաց ու փճացած հասարակությունը ի վերջո հաշվում է դրանից որտեւ բոլորին ձեռնտու է բայց քանի որ դերերությունները միշտ աջակցում են որևէ ժողովրդին գաղութացված բանը յենթակա ողելու համար աճակցում են փչացած շերտին ասենք գաղութներում ոնց է ադմինիստրացիան միշտ այդ ռուսերեն բառը կա լավ ասենք սուկային ասում էլի հիմա էսի հայոյանք չի որտեւ ամբողջ այդ ղազիի պրեզիդենտի բանի մակարդակով ասում են ուկրաինայում էլ են խոսում էլի գեներալ ղագիբեյ խոսում էլ սուկաների մասին հիմա ինչ եմ ուզում ասեմ եթե ճնամին զգտմա այդ փչացած շերտին աճակցի որ նրանք beren են տենց սուկա ռեկավ ու անընդհատ որpesi այդ ժողովրդի ի վերջո անհույս դառնա Ասի աս արա դելավ ուրեմն մենք սավսել այսպես փճացված ենք էսենք են այն։ Հիմա երբ որ դուք ասում եք ո՞նց պիտի անենք, նախ պետքա ովքեր խոսում են բանից, իշխանապահությունից, դե՞ք তো միանքամ խոսան արժի համակարգից։ Որք խոսան կարողա օպերային մարտչումնա, հրապարակներում մարտչումնա, թողեն հետո ասեն, դու ես խոսում, գոնե խոսա Ղարաբաղից գիտենք որ միշտ դեր ունեցել ես կրելես։ Բայց դու ազնվությունից ես խոսում, ի՞նչ ես եսիտեղ դու։ Ասին մարտ չունենք էլ։ Չի դրանց, չ Բայց հասարակությունը ասում ազդինվին ազդինվին վեկալում ասում են դա է շա ոչ են ասում ազդինվին բարձրացնենք վերև։ Դե նախ հասարակությունը ինքը պետք է կամ էլիտանն է դա ձևավորում։ Իսկ էլիտանը գիտեք չէ՞։ Մեր ժամանակը հիմա ունենք ճիշտ է ասում ամեն ինչը ունում եմ ես այդ վիճակում։ Այո, հիմա էքստրեմալ վիճակում։ Այո, հիմա էքստրեմալ վիճակում։ Եթե ինքը ունի իմունիտետ ժողովուրդը։ Իրա միջից միանշանակ ազդինների է հանում։ Իսկ եթե ինքը ունի իմունիտետ, ուզมะ խաղաց ժամանակը լի, ուզมะ էքստրեմալը լի, չիլեմ, ես 30 տարի խոսացել եմ ազգային գաղափարախոսություն քարոզելու մասին, արժեքներ դասիրակելու մասին, իսկ դեքի ինչ են ասում։ Ժամանակ չկա, ժամանակ չկա, մենք հիմա Ղարաբաղի կրիվ ունենք, Ղարաբաղի կրիվը պրծավ, չգիտեմ ինչ ունենք, եսիմ ինչ ունենք, էդի հենց տարիներ, տասնամյակներա պետք։ Հիմա որ հետեմ նայում, Եթե 91 թմից դանենք 30 տարի ավելա արդեն մենք ստացած կլենք այն ինչ որ ուկրաինացիք ստացել են բենդերովի ներշույթը որը կարող է յերտերության դեմ պայքար դանի Շնորհակալ եմ։ Մեր ժամանակը սպառվեց ցավոք սրտի։ Մենք գուցե հետագայում շարունակենք այս զրույցը, որովհետև սա կարևոր է, որովհետև իսկ իսկապես մենք երևի թե 91 րդ րոպեից ենք։ Դուք ասում եք ժամանակ չկա, ժամանակ չկա։ Այնصور ընդթացող գնացքի մեջ մենք պիտի փոփոխությունը հասցնենք ընդթացի մեջ անել։ Երևի թե մենք դա չենք հասկացել։ Կարծել ենք, կգա ինչ որ մի հանգիստ, գնացքը կկանգնացնենք, ոնց որ պետք է կձգրտենք, կփոխենք մեքենավարին կ Երևի թե ճիշտ է 91-ից սկսած, եթե դա գիտակցենք, չսпасենք եւ զուգահեռաբար անենք, միայն մի բան, ճորթը դուրս գա փողից, թե դուրս չգա։ Գիտեմ, ինչքան շատ դուրս գա ու շուտ դուրս գա։ Այնքան բռնությունները քիչ հավանականություն կունենան ու այդ Ալիևի ծրագիրն ու Պուտինի ծրագիրը կամա տապալվի, հա։ Շնորհակալություն շատ ձեր գալու եւ ես էլ շնորհակալ եմ։ Այս ծրույցի համար շնորհակալություն բոլոր նրանց, ով հետեւում էր ումս հիշեցնեմ, որ մեր ծրցակիցներ Շանթ Հարությունյան, հասարակական-հաղաղական գործիչ, Ցեղակրոն Կուսակցության առաջնորդ Զուրս Վարդել գանեարակելանը, բարին ընձես եւ թող խաղաղություն լինի։